Հաշվում հասնում են 100-ավոր միլիարդ եվրոների եւ բնականաբար այնտեղ միասնական այսպես մոտեցում չկա էլիտաների, քաղաքական որոշում կայացնողների, բիզնեսի, հասարակ մարդկանց, այսպես ասած, այդ հարցում որդեգրված ուղղությունից եւ կա յոթ դժգոհություն եւ կա որոշակի պահանջներ եւ բնականաբար այս կարգի զիջումները, իսկ այս համաձայնագիրը ես եվրոպական համայնքի կողմից համարում եմ որոշակի զիջում հետ քայլ իր որդեգրած կոշտ դիրքից, այսինքն այն կամ տրամաբանությունը, որ պահանջ էր դրված եւ Հայաստանը բնականաբար ընտրեց եվրասիական վեկտորը առաջի հերթին ելնելով իր անվտանգության ապահովման հրամայականից, մյուս կողմից Եվրոպական միության այսպես ղեկավար էլիտան հասկանում է, որ դա ելք չէ, նաև դասեր է քաղել հավանաբար Ուկրաինայի, Մոլդովայի այս անդամակցության, ինչու՞ չէ նաև Վրաստանի փորձից։ Ակնհայտ է, ես պարոն Սաֆարյանի ասած ուղղակի լրացնեմ փաստերով, այն, որ Եվրոասոցիացիան համաձայնագիրը ստորագրելուց հետո այն ակնկալիքները, որ Ուկրաինան կարող է արագորեն ինտեգրվել տնտեսական իմաստով եւ քաղել շահաբաժիններ, չի արդարանում, նույնիսկ ագրարային սեկտորի իմաստով։ Այսօր Ուկրաինան թերևս վեր է ածվել կցորդի, ընդ որում կարողանում է օգտվել այսպես ազատ առևտրի ձեռած հնարավորություններից իր արդարման միայն 10% իմաստով բավարարել Ուկրաինան, եւ այսօր 100 հազարավոր աշխատող աշխատողներ անգործեն, որտեղ Ռուսաստանը, այո, ինքը գնաց կոնվերսիայի, գնաց վերակառուցման, այն որ Ուկրաինան հրաժարվեց համագործակցել Ռուսաստանի հետ, կարողացել է վերախմբավորել ռեսուրսները, վերաբաշխել եւ ստեղծել օրինակ էլեկտրաշարժիչների այն պահանջարկը, որ ամբողջությամբ թերևս բավարարվում էր ուկրաինական ընկերությունների կողմից, այսօր ինքը Ռուսաստանը արտադրում է։ Այսինքն այդ դասերը խաղում է թե Ուկրաինան, թե Եվրոպական միությունը եւ թե Մոլդովան։ Ինչ է կարծում, ինչու է Մոլդովայի նախագահը մեկ Մոսկվայում, վերջերս էլ Երևանում էր, որտեղ նրանք եւս լուրջ խնդիրներ ունեն։ Այնպես չէ, որ կարելի արտադրել յուղատեսական ինչ-որ մթեր եւ վաճառել եվրոպական շուկայով։ Այնտեղ եթե նախ քվոտավորված է ամեն ինչ, ես ասացի այդ քվոտան 10%-ից չի անցնում։ Այդ դեպքում ինչպես կարելի է 30 միլիոն տոննա հացատիկը, որ արտադրում է Ուկրաինան տարեկան, ու 950 000 տոննա է քվոտան եվրոպական շուկա, որտեղ կարող է վաճառել։ Բնականաբար մնացած յուղատեսական մթերքների գծով եւս ես ուղղակի չմանրամասնեմ, այսքան չդետալացնեմ, պարզապես ասեմ, որ ներդրումային հնարավորությունների տեսանկյունից ես կարծում եմ, որ այս համաձայնագիրը այնուամենայնիվ թույլ կտա Հայաստանի բարձր տեխնոլոգիական սեկտորի համար ներդրումներ բերել, եւ այդ հետաքրքրությունը կա։ Մենք տեսնում ենք հատկապես էներգետիկայի, հատկապես ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտում ներդրողները հիմնականում արևմտյան ալտերնատիվ էներգետիկա, IT տեխնոլոգիաներ, hardware եւ այլն, եւ այս տեսանկյունից այդ հետաքրքրությունը կա համագործակցության ուղղությունները գիտագիտության, տեխնոլոգիաների, տնտեսության որոշ ենքային ճյուղերի, դա այո կարող է հավելյալ ներդրումային հնարավորություններ ստեղծել։ Եվ հիագրվի, դա կարող է շահեկան լինել նաև երրորդ երկրների համար, նրանց միջոցով որպես հարթակ, թե եվրոպական եւ թե եվրասիական շուկաներ դուրս գալու եւ ինչու՞ չէ ներդրումներ ապահովելու Հայաստան։ Այսքան եմ ասում։